Արցախի եղանակն եթերում բարև ձեզ։ Մեր երկրում ապրիլի 26-ից 28-ից հերեքն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Շիրակում և Գեղարքունիքում եղանակն անձրևային է, 12-ից 17 աստիճան տաքություն է կանխատեսվել։ Կոտայքում ջերմաստիճանը կտատանվի 13-ից 19 աստիճանի միջակայքում։ Լոռիում և Տավուշում անձրևային եղանակը կպահպանվի, սպասվում է 15-ից 20 աստիճան տաքություն։ Արագածոտնում անձրև և ամպրոպ է կանխատեսվել, ջերմաստիճանը կտատանվի 12-ից 17 աստիճանի միջակայքում։ Արարատում և Արմավիրում առանձնահատկությունների եղանակ է սպասվում, կդիտվի 20-ից 23 աստիճան տաքություն։ Վայոցձորի լեռներում և Սյունիքի նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 13-ից 16 աստիճանի միջակայքում։ Իսկ Վայոցձորի նախալեռներում և Սյունիքի հովիտներում սպասվում է 20-ից 24 աստիճան տաքություն։ Արցախում կանխատեսվել է անձրև և ամպրոպ, 19-ից 24 աստիճան տաք կլինի։ Երևանում առաջիկա օրերին երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Գիշերը կանխատեսվել է 7-ից 8, ցերեկը 19-ից 21, երեկոյան 15-ից 17 աստիճան տաքություն։ Եղանակային կանխատեսումներն այսքանն էին, այժմ ծանոթանանք այլ լուրերի։ Տեղատարապ անձրևներ են Բրազիլիայի հյուսիսարևելքում, ինչի հետևանքով ավելի քան 5000 մարդ տարհանվել է Բայա նահանգից։ Տեղումներն սկսվել են ուրբաթ օրը և 4 օրում դրանց մակարդակը որոշ վայրերում հասել է 450 մմ։ Հեղեղվել են տեղացիների 14 գյուղեր։ Բայայի հարավային մի քանի շրջաններում հայտարարվել է արտակարգ դրություն։ Զոհերի կամ ֆիզիկապես ուժասների մասին տեղեկություններ դեռ չկան։ Իտալիայում զբոսաշրջիկներին պատրաստվում են տուգանել նշված վայրերում երկար սելֆիներ անելու համար։ Պորտոֆինոյի բնակիչների թիվը 5000-ից մի փոքր ավելի է, բայց զբոսաշրջիկների թիվը գերազանցում է մի քանի հազարը, ինչի հետևանքով քաղաքը գերծ անհրաբեռնված է դառնում։ Խցանումներ են առաջանում ոչ միայն փողոցներում, այլև մայթերին, քանի որ ամեն քայլափոխի կարելի է հանդիպել սելֆի անող զբոսաշրջիկների։ Հենց այս խնդիրը հարթելու նպատակով քաղաքի տարբեր հատվածներում կան սահմանված տարածքներ, որտեղ երկար կանգնել ու սելֆի անել չի կարելի։ Հակառակ դեպքում խցանումների պատճառ դարձող զբոսաշրջիկները կտուգանվեն մոտ 275 եվրո։ Սահմանափակումները կգործեն ամառվա ամիսներին, ամեն օր վաղ առավոտից մինչև ժամը 18-ը։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։